Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, առաջին անգամ եմ նման կերպով դիմում ձեզ, ես այժմ գտնվում եմ Ազատության հրապարակում և կարծում եմ, որ եկել է արդեն այն պահը, այն կրիտիկական պահը, որ այլևս հոդվածներ գրելով, ելույթներ ունենալով Facebook-ում ինչ-որ ստատուսներ գրելով որևէ բանի չեն կարող հասնել։ Վերջին օրերին այս իշխանությունների կողմից արող արտահայտությունները այս իշխանությունների կողմից հրամցնեն մեր ժողովրդի, խոսում այն մասին, որ դրանք արդեն համակերպել են Արցախի կորստի հետ, պատրաստ են հանձնել Արցախը ամբողջությամբ ճշնամուն և արդեն հասնում ենք մի հանգրվանի, երբ մենք խնդիր ունենք Հայաստանի անվտանգության հետ։ Ասել ենք այն բանի, որ արդեն մեր զինվորների, մեր նահատակված զինվորների տրված կյանքը, ամենաթանկը, որ իրենք ունեցել են և տվել են ամենաթանկին իրենց հայրենիքի պաշտպանությանը, սկսում են ասել, որ սխալի արդյունք է եղել, դրանք անիմաստ են պայքարել և այլն, և այլն, շատ կարող ենք խոսել այդ բաների համար, բայց ավելի կարճ ասեմ, ես եկել եմ Ազատության հրապարակ, չեմ պատրաստում այլևս վերադառնալ տուն, ուզում եմ լինեմ այստեղ, շփվեմ յուրաքանչյուրի հետ, խոսենք, հասկանանք, ինչ է կատարվում և ինչ պետք է անենք, հարգելի հայրենակիցներ, հարգելի ժողովուրդ, ես լինելու եմ այստեղ, չեմ գնալու որևէ տեղ, խնդրում եմ եկեք Ազատության հրապարակ, եկեք միասին համախմբվենք, հզորանանք, ուժեղանանք և պայքարենք հանուն Հայաստանի, հանուն Արցախի և հանուն հայ լինելու։ Եվ վերջում ուզում եմ բոլորիդ շնորհավորեմ Սուրբ Զատիկի տոնի կապակցությամբ և բոլորին գրավիրեմ Ազատության հրապարակ։ Շնորհակալություն։